Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանն այսօր խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ հակադարձեց բոլոր նրանց, ովքեր Եվրասիական տնտեսական միության պայմանագրին կողմ քվեարկածներին դավաճաններ են անվանում։ Այն մարդիկ, ովքեր իսկապես մտածում են, որ անկախության կորուստ կա և դրա մասին խոսում են, իրենք են իսկական դավաճանները, եթե չեն եկել ազգային ժողովի չափարները ջարդելու։ Ես եթե հավատայի, որ անկախության կորուստ կա, ես գալու էի ջարդեի, ազգային ժողով մտնեի, ավիրեի, չթողնեի, որ նման որոշում կայացվեր։ Լևոն Զուրաբյանը չշրջանցեց նաև հանրապետականի խոսնակը Էդուարդ Շարմազանովի երեկ արած հայտարարությունը, ըստ որի կողմ քվեարկելով Եվրասիական տնտեսական միությանը, ոչ իշխանական ուժերը ըստ էության ծափահարեցին Սերժ Սարգսյանի վարած քաղաքականությունը։ Երեկ թե երեկ չառաջորդը միջանցքում պատահաբար հանդիպել եմ և անգամ սեղմել եմ և Շարմազանովի և Աշոտյանի մեկնած ձեռքը։ Հիմա մտածում եմ, կարող է դա էլ ներկայացնեն որպես աջակցություն Սերժ Սարգսյանի վարած քաղաքականությանը։ Եվրասիական տնտեսական միությանը կողմ քվեարկած Բարգավաճ Հայաստանը նույնպես պնդում է, ԵՏՄ-ին միանալով Հայաստանն իր ինքնիշխանությունը չի կորցնում։ Ի դեպ նշենք, որ թեև ԲՀԿ խմբակցությունը կողմ քվեարկեց ԵՏՄ-ին միանալու պայմանագրին, սակայն բազմաթիվ ԲՀԿ-ականներ չմասնակցեցին քվեարկությանը։ Պատասխանելով մեր հարցին, թե արդյոք արձանագրված այս պատկերը ԲՀԿ-ում ԵՏՄ-ի շուրջ սկզբունքային տարաձայնություններն են, Ստեփան Մարգարյանը չթաքցրեց, որ սկզբնական շրջանում հարցի վերաբերյալ տարբեր մոտեցումներ են եղել խմբակցությունում։ Մենք համարում ենք շատ լավը, ոչ էլ համարում ենք շատ վտանգավոր սա։ Մենք ասում ենք, սա պրագմատիզմի դրսևորում է եղել։ Մենք իրար համոզել ենք եւ որոշումը գրեթե կոնսենսուսով ենք ընդունել։ Հանուն ինչի է այդ եղել այդ որոշումը։ Հանուն երկրի անվտանգության։ Ստեփան Մարգարյանն այսօր հակադարձեց նաև Իշխող Հանրապետականի խոսնակի երեկ արած հայտարարությանը, որ ոչ իշխանական ուժերը փաստորեն իրենց քվեարկությամբ ծափահարեցին Սերժ Սարգսյանի վարած քաղաքականությանը։ ԲՀԿ պատգամավորը վստահեցրեց, իրենց քվեարկությունը կապ չունի Շարմազանովի ասած պատճառների հետ։ Բարգավաճ Հայաստանի համոզմամբ Հայաստանը ի սկզբանե պետք է չեզոքություն պահպաներ եւ չմասնակցեր ինտեգրման որևէ գործընթացի։ Եթե 4 տարի առաջ Հայաստանը ասոցիացիան համաձայնագրի շուրջ բանակցություններ չսկսեր, այսօր ավելի ուժեղ դիրքերում կլիներ, իսկ արդեն ստեղծված իրավիճակում ԵՏՄ-ից հրաժարվելով Հայաստանը էլ ավելի կխորացներ տարածաշրջանային մեկուսացվածությունը։ Որևէ կապ չունի մեր քվեարկությունը ծափահարելու կամ կիսելու կամ չգիտեմ կողմ լինելու արտաքին քաղաքականության հետ մեր երկրի վարած ընդհանրապես։ Դաշնակցությունն էլ այսօր անդրադառնալով երեկվա քվեարկությանը պնդեց, կողմ քվեարկելով ԵՏՄ-ին հաշվի են առել Հայաստանի և Ղարաբաղի անվտանգությունը։ Ինչպես խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը ձևակերպեց, նախ և առաջ ֆիզիկական անվտանգությունն ապահովելու խնդիր կա այսօր, որն ամբողջությամբ պայմանավորված է մեկ անվտանգության համակարգով՝ ՀԱՊԿ-ով և Ռուսաստանի հետ համագործակցությամբ։ Այո, մենք չկարողացանք մեր եվրոպական գործընկերներին բացատրել, որ պետք է գտնել նոր ավելի լուրջ ամբողջական համակարգ անվտանգության Հարավ-Կովկասյան տարածաշրջանի համար։ Մինչդեռ Եվրասիական տնտեսական միությանը միանալու պայմանագրին դեմ քվեարկած ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի փոխանցմամբ այնիշ տեղի ունեցավ երեք խորհրդարանում, երբ մեծամասնությունը կողմ քվեարկեց ԵՏՄ-ին միանալու պայմանագրին, ուղղակի քաղաքական տգիտության արդյունք էր։ Պետության հեղինակությունը, պետության քաղաքական անվտանգությունը, պետության արժանապատվությունը միջազգային ամբիոններում պաշտպանելու համար անհրաժեշտ է, որ Հայաստանը գոնե ունենար 30-40 դեմ ձայն։ Ես կրկնում եմ, նույն այդ քաղաքական մեծամասնության համար ավելի ճիշտ կլիներ, որ եթե թուրքայի խղճի կամուք քվեարկվեր, այսօր Հայաստանը շատ ավելի արժանապատիվ կներկանար, գոնե վաղը մյուս օրը մանյովրի հնարավորություն կունենար։ Հավելենք, որ Իշխող Հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանն էլ այսօր ճեպազրույցների ժամանակ անդրադարձավ իր կուսակցի Մհեր Սեդրակյանի երեք հնչեցրած հայտարարությանը, ըստ որի հայերը միշտ եղել են ուրիշների լծի տակ՝ պարսիկի, թուրքի, ռուսի, լավ չի ռուսի իշխանության տակ լինենք, ասել էր հանրապետական պատգամավորը։ Վահրամ Բաղդասարյանն այսօր պարզաբանեց, Մհեր Սեդրակյանը մտքի սայթաքում է ունեցել։ Կարող է մտքի սայթաքումներ լինեն, բայց միտքը այսպիսին էր. Մենք հազարամյակներ առաջ, հարյուրամյակներ առաջ եղել են դեպքեր, եւ չենք ունեցել պետականություն եւ այլ պետությունների լծի տակ են եղել։ Մենք հիմա թոթափում ենք այդ լծից եւ ունենք անկախություն, անկախ պետականություն, եւ չենք պատրաստվում որևէ լծի տակ։